Արդյոք կարելի է երեխային գերակրել կրծքով ռեզուս կոնֆլիկտի դեպքում։ Այս հարցը հաճախ առաջանում է, բայց բուն հարցին անցնելուց առաջ հասկանանք ինչ է ռեզուս կոնֆլիկտը, ինչ է ռեզուս գործոնը։ Ռեզուս գործոնը հակածին է, այսինքն իրենից ներկայացնում է սպիտակուց, որը գտնվում է արյան կարմիր բջիջների, էրիթրոցիտների մակերեսին, եւ եթե այս սպիտակուցը առկա է, ապա անձը համարվում է ռեզուս դրական, դրա բացակայության դեպքում արդեն համարվում է ռեզուս բացասական։ Աշխարհի բնակչության մոտ 85%-ը, այսինքն ճնշող մեծամասնությունը ռեզուս դրական է։ Որպեսզի պատկերացնենք, հեմոգլոբինը մեզ ծանոթ հենց էրիթրոցիտներում է գտնվում եւ այս բջիջներն են, որ թթվածինը վերցնում են թոքերից, տանում են հյուսվածքներ, հյուսվածքներից էլ ածխաթթու գազը հետ են բերում թոքեր։ Սրանք մեզ համար կենսական կարևոր են եւ փաստորեն ռեզուս գործոնը հենց էրիթրոցիտների վրա է։ Աննա, իսկ ինչ է ռեզուս կոնֆլիկտը։ Ռեզուս կոնֆլիկտի պարագայում ռեզուս բացասական գինը ունենում է հղիություն ռեզուս դրական պտղով։ Իսկ սա ինչ վտանգներ կարող է ունենալ։ Հիմնական վտանգը այն է, որ ռեզուս բացասական կնոջ օրգանիզմում կարող են առաջանալ ռեզուս հակածնի նկատմամբ հակամարմիններ, որոնք ի վերջո կարող են վնասել եւ ոչնչացնել պտղի արյան բջիջները։ Հակամարմինները դրանք մեր օրգանիզմի զինվորներն են, որոնք մեզ պաշտպանում են տարբեր հիվանդություններից։ Այո, հակամարմինները դրանք սպիտակուցներ են, որոնք որ շատ կարևոր ֆունկցիա են կատարում, պաշտպանական ֆունկցիա են կատարում մեր օրգանիզմում եւ առաջանում են այն ժամանակ, երբ մարդու օրգանիզմ են մուտք գործում օտար հակածիններ, օրինակ բակտերիաներ, բայց այս պարագայում մենք խոսում ենք ռեզուս հակամարմինների մասին, որոնք առաջանում են կնոջ օրգանիզմում ռեզուս դրական արյան հետ կոնտակտից հետո։ Սա հիմնականում առաջանում է նախորդող ռեզուս դրական պտղով հղիության ժամանակ։ Ստացվում է ռեզուս բացասական կինը ռեզուս դրական հղիության դեպքում գրոհում է իր իսկ երեխային վտանգելով նրան։ Այս պարագայում մենք ունենում ենք պտղի նկատմամբ գրոհ կամ պտղի օրգանիզմի վնասում այն ժամանակ, երբ մոր օրգանիզմում արդեն իսկ արտադրվել են ռեզուս հակամարմիններ, որոնք որ կարող են անցնել պլացենտայով եւ ոչնչացնել կամ սպանել պտղի արյան բջիջները։ Աննա, մենք արդեն պատկերացնում ենք, թե ինչպես է ռեզուս բացասական կնոջ օրգանիզմը արձագանքում ռեզուս դրական պտղին, իսկ այս արձագանքը ինչ վտանգներ ունի։ Այս հակամարմինները, որոնք որ առկա են կնոջ օրգանիզմում, կարող են պլացենտայի միջոցով անցնել պտղի օրգանիզմին եւ ոչնչացնել արյան բջիջներն, ինչպես ասացի, եւ սա արդեն նշանակում է պտղի եւ նորածնի հեմոլիզիկ հիվանդություն, որը իր մեջ ներառում է տարբեր խնդիրների սպեկտր, սկսած անեմիայից, ներառելով թրոմբոցիտոպենիան, էյտրոպենիան, պտղի ջրգողությունը ընդհանուր մինչև պտղի ներարկանդային մահ։ Իսկ ռեզուս բացասական կնոջ ռեզուս դրական պտղով հղիության դեպքում սենսիտիզացիան պարտադիր է։ Հնարավոր է դրանից խուսափել։ Այո, իհարկե հնարավոր է դրանից խուսափել ժամանակին եւ ճիշտ իրականացված կանխարգելիչ բժշկական միջոցառումների միջոցով։ Իսկ կա ինչ-որ ձև նախապես սպասելու մինչև երեխայի ծնունդը պտղի ռեզուս պատկանելիությունը։ Առհասարակ այո, սակայն գործնականում տվյալ հետազոտությունները կամ մեթոդները կամ շատ թանկարժեք են կամ ինվազիվ են, այդ պատճառով չեն կիրառվում հենց միայն պտղի արյան խումբը եւ ռեզուս պատկանելիությունը որոշելու համար, այսինքն որպես կանոն մինչեւ ծննդաբերությունը, մենք չենք իմանում պտղի արյան խումբը եւ ռեզուս պատկանելիությունը։ Սակայն մենք հղիության 28 շաբաթական ժամկետում նախածննդյան հսկողության ընթացքում որոշում ենք կնոջ օրգանիզմում ռեզուս հակամարմինների տիտրը, այսինքն քանակը, եթե կինը չի ունենում ռեզուս հակամարմիններ, այսինքն սենսիտիզացված չէ, մենք նրան ներարկում ենք հակառեզուս հակամարմիններ։ Բացի դա, ծննդաբերությունից հետո, եթե մենք իմանում ենք, որ պտուղը ռեզուս դրական է, մենք եւս մեկ դեղաչափ կամ երկու դեղաչափ կախված ծննդալուծման եղանակից ներարկում ենք հակառեզուս իմունոգլոբուլին, ինչի միջոցով որ կանխարգելում ենք սենսիտիզացիան եւ հետագայում արդեն հնարավորություն ենք տալիս կնոջը ունենալ առողջ հղիություններ։ Այսինքն, եթե կոպիտ ասենք, ճիշտ եմ հասկանում, որ ներարկված հակառեզուս հակամարմինը առաջ է ընկնում մոր օրգանիզմից եւ ինքն է կապվում պտղի բջիջների հետ, այսպիսով դրանք աննկատ դարձնելով մոր օրգանիզմի համար, հետեւաբար նաեւ տեղի չի ունենում սենսիտիզացիան, այո։ Աննա, դու նշեցիր երեխայի մոտ զարգացող հնարավոր խնդիրներ, իսկ մոր օրգանիզմի համար ռեզուս կոնֆլիկտն անվտանգ է։ Ռեզուս կոնֆլիկտը առհասարակ մոր համար առողջական ռիսկեր չի պարունակում, սակայն մոր օրգանիզմում արդեն արյան մեջ շրջանառում են տվյալ ռեզուս հակամարմինները։
Իսկ սենսիտիզացիայից հետո հակամարմինները պահպանվում են օրգանիզմում ամբողջ կյանքի ընթացքում։ Այո, հետազոտությունները ցույց են տալիս, որ դրանք պահպանվում են ամբողջ կյանքի ընթացքում։ Ստացվում է հաջորդ հղիության համար սա բարձր ռիսկ է, եթե պտուղը լինի ռեզուս դրական։ Ինչ միջամտություններով հնարավոր է կանխել հնարավոր բարդությունները։ Այո, սա կարող է արդեն հանգեցնել պտղի եւ նորածնի հեմոլիտիկ հիվանդությանը նորից, այսինքն երկինը արդեն սենսիտիզացված է, նրա օրգանիզմում արդեն կան հակամարմիններ, հակառեզուս իմունոգլոբուլինի ներարկումը այլևս արդյունավետ չէ եւ այստեղ մեզ միայն մնում է դինամիկ հսկել պտղի վիճակը տարբեր պարամետրերի օգնությամբ եւ անհրաժեշտության դեպքում եւ ճիշտ ժամանակին ցուցաբերել բժշկական օգնությունը, որոշել ծննդալուծման օպտիմալ ժամկետը։ Աննա, եւ վերջապես գանք մեր բուն թեմային։ Ռեզուս անհամատեղելիության դեպքում, ռեզուս կոնֆլիկտի դեպքում կարելի է երեխային կրծքով կերակրել կրծքի կաթը նրան չի վնասի։ Չնայած որ ռեզուս հակամարմինները առկա են կրծքի կաթում, նրանք չնչին քանակով են ներծծվում նորածնի արյան հուն եւ գործնականում չեն կարող վնասել պտղին եւ նրա արյան բջիջները, դրա համար մենք խրախուսում ենք կրծքով կերակրումը։ Նույնիսկ հեմոլիտիկ հիվանդության դեպքում։ Այո, քանի որ հեմոլիտիկ հիվանդության դեպքում տվյալ խնդիրները առաջանում են հղիության ժամանակ եւ ոչ կրծքով կերակրման պատճառով եւ հատկապես առողջական խնդիրներ ունեցող երեխաների համար առավել օգտավետ է կրծքով կերակրումը եւ հաշվի ենք առնում այստեղ դրա ահռելի առավելությունները։ Ամփոփենք սիրելի ծնողներ, եթե ձեզ մոտ կա ռեզուս կոնֆլիկտ, հեմոլիտիկ հիվանդություն, անեմիա, դեղնուկ, առանց երկմտելու հանգիստ կերակրեք ձեր երեխաներին։ Դրանից նրանք միայն կշահեն։ Մեզ հետ էր մանկաբարձ գինեկոլոգ Աննա Սարգսյանը, շնորհակալություն Աննա։ Շատ շնորհակալ եմ։